Ողջույն եւ բարի գալուց Civilnet-ի տաղավար, թեև արձակուրդային շրջան է, բայց հանրային քաղաքական դաշտում քննարկումները չեն դադարում եւ վերջին շրջանում սկսվեց ակտիվանալ իրավական թեմաներով քննարկումները, մասնավորապես հակակոռուպցիոն մասնագիտացված դատարանների շուրջ, այս եւ այլ թեմաների շուրջ ես կզրուցեմ բարձրագույն դատական խորհրդի անդամ Հայկ Հովհաննիսյանի հետ։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես էլ եմ շնորհակալ։ Սկսենք հենց հակակոռուպցիոն մասնագիտացված դատարանների թեմայից 2021-ից նախատեսնում են ստեղծել այդ դատարանները, համենայն դեպս կառավարությունում այդպես են վստահեցնում եւ ասում են, որ այս կերպ կոռուպցիայի դեմ պայքարը բարձրացնում են ինստիտուցիոնալ մակարդակի, կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողովին եւ հակակոռուպցիոն կոմիտեին եւ այլ մարմիններին միանալու է նաեւ հակակոռուպցիոն մասնագիտացված դատարանը եւ այսպիսով այդ օղակը ամբողջացվելու է։ Դուք ինչ եք կարծում ես դատարանի ստեղծման անհրաժեշտության մասին։ Ես կարծում եմ, որ անվանումները չէ, որ պիտի որոշեն էությունը, այսինքն անվանենք այն հակակոռուպցիոն կամ գերհակակոռուպցիոն դատարան, այլ դրա բովանդակությունը մենք ունենք դրա օրինակը Ուկրաինայում, այդ հակակոռուպցիոն դատարանը ստեղծված է եւ ինչ ձեր կարծիքով Ուկրաինայում կոռուպցիայի մակարդակը էապես նվազել է։ Ես տեղեկություն չունեմ, դուք ուսումնասիրել եք արդյոք։ Ինչպես ցույց են տալիս վերջին հարցումները եւ նաեւ փորձագիտական շրջանակների եզրակացությունները, դա չի նպաստել այդ կոռուպցիայի մակարդակի նվազեցմանը եւ ես նկատի ունեմ, որ այստեղ համալիր լուծում է պետք ոչ միայն մի դատարանի տեսքով, այլև ընդհանրապես դատական իշխանության ուրեմն այդ արդյունավետ բարեփոխումների իմաստով, որովհետեւ մենք պետք է հաշիվ տանք մեզ, թե ովքեր են գալու համալրելու այդ հակակոռուպցիոն դատարանը, որտեղ ըստ իրավակարգավորումների այնտեղ կարող են աշխատել եւ դիմել այդ դատարան տեղափոխվելու թե գործող դատավորները, թե նոր անձիկ։ Հիմա գործող դատավորների մասով բոլորս գիտենք, որ հանրային վստահությունը ցածր է, եթե չասենք չկա։ Ուրեմն ինչպես ենք մենք ապահովելու, ես կարծում եմ, որ այստեղ հանրային դիսկուրսը պետք է ձևավորվի, թե ինչպես ենք մենք ապահովելու, ինչ մեխանիզմների միջոցով ենք ապահովելու, որպեսզի այդ դատարան կամ մյուս այլ դատարաններ չներթափանցեն կոռուպցիոն արժեքային համակարգ ունեցող մարդիկ եւ ինչպես ենք մենք ապահովելու, բացի բարձր աշխատավարձը, որպեսզի այնտեղ դրանք համալրվեն բարձր մարդկային արժե եւ բարոյական արժեհամակարգ ունեցող անհատներ։ Իդեպ այդ մասով արդարադատության նախարարությունից վստահեցնում են, որ բացի բարեբախության այդ գործիքակազմի միջով անցնելուց, այս դատարանի դատավորները նաեւ հատուկ մասնագիտացված դասընթացներ են անցնելու, իսկ աշխատավարձի մասով թե չեմ սխալվում 1 միլիոնից ավելի աշխատավարձ է, սրանք երաշխիքներ չեն։ Հատուկ մասնագիտական դասընթացներ անցնում են բոլոր դատավորները եւ քաղաքացիական, քրեական, վարչական մասնագիտացում ունեցող դատավորները, բայց ինչպես ցույց է տալիս պրակտիկան, դա բավարար չէ, որպեսզի մեր հանրությունը վստահի դատարաններին եւ այստեղ այլ համալիր եւ համակարգային մոտեցումներ են անհրաժեշտ, իսկ ինչ վերաբերում է բարձր աշխատավարձին, ապա ես միշտ եղել եմ եւ կամ այն կարծիքին, որ ոչ թե աշխատավարձը պետք է որոշիչ լինի, այլ մարդու արժեքային համակարգը, թե ինչու է նա գնում ծառայելու, որովհետեւ մեր հերոս տղաները, որոնք այսօր կանգնած են սահմանին եւ ոչ պակաս աշխատանք են կատարում, եթե դա աշխատանք անվանենք, ոչ հերոսություն, եւ օրինակ բոլորովին վերջերս կարծեմ 3 էր, որ վարչապետը ուրեմն մեդալով պարգևատրեց, հա, մեր հերոսներից մեկին, վերցրեք նայեք այդ մարդու աշխատավարձը, ես վստահ եմ, որ այդ աշխատավարձը սովորական դատավորի աշխատավարձից էլ շատ ավելի քիչ է, բայց դա նրան հետ չպահեց իր կյանքը վտանգի ենթարկելով, ուրեմն այդ հերոսական սխրանքը կատարել։ Սրանում է խնդիրը եւ մեզ այսպիսի մարդիկ են պետք, որ նրանք գան դատավոր դառնան, որովհետեւ գիտեք, երբ որ սովետական կարգերը ընկան, այն ժամանակվա երիտասարդները, այսպես ասած առաջադեմ երիտասարդները, հա, ձևավորեցին այդ նոր շարժումները եւ ամբողջ հետսովետական տարածությունում նաեւ Հայաստանում եկան իշխանության եւ ինչ բերեցին նրանք իրենց հետ, արդյոք մենք սկսեցինք ավելի լավ ապրել, կարծում եմ ոչ, իսկ ինչու, որովհետեւ այդ մարդիկ իրենց հետ շարունակեցին բերել այդ նույն բարքերը, որոնցում նրանք ծնվել եւ ձևավորվել էին որպես մարդ։
Սա այս հարցերի վրա պետք է կենտրոնանալ, ինչպես բերել նոր արժեքային համակարգ ունեցող մարդիկ։ Եվ եթե լինեն այդ մարդիկ, լինեն այդ անհատները, ապա կոչեք դա պարզապես դատարան կամ կոչեք հակակոռուպցիոն դատարան, նրանք կանեն իրենց գործը։ Հանրային վստահության մասին խոսենք։ Ես մեջբերումներ անեմ, դատական համակարգը վստահության ճգնաժամ է ապրում, վստահության մակարդակը ցածր է, դատարանների հետ առնչություն ունեցող քաղաքացիների շուրջ 70%-ը այդ համակարգին չի վստահում։ Սրանք մեջբերումներ էին վերջին 3 տարիներին արված մի քանի հարցումների արդյունքներից, տպավորություն է, որ դատական համակարգի նկատմամբ հանրային վստահությունը հեղափոխությունից առաջ եւ հետո նույնն է եւ ոչինչ չի փոխվել։ Դուք ինչ եք կարծում սրա մասին եւ ինչպես բարելավել իրավիճակը։ Նախ խնդրեի կնշեք դա ինչ հարցումների արդյունքներ են։ Մեկը 2017-ին ծրագրերից մեկով է արվել, մյուսը իրազեկ քաղաքացիների միավորման հարցումների արդյունքներն էին։ Որովհետև մենք այդպիսի համապարփակ սոցիալական հարցումներ ցավոք չունենք։ Վերջինը 16 թվին Եվրոպայի խորհրդի արված հարցումներն էր, որը 12 ամսի շրջանում էր արված եւ օհրաշք 50-ից ավել տոկոս վստահություն կար եւ դրա համար շատ հետաքրքիր էր այդ փորձագիտական շրջանակների կարծիքները, որոնք քաղաքացիների միավորման համալիր հարցումներ, որը հենց առաջինն է։ Իրականում ես չեմ վիճարկում իհարկե այդ հարցումների արդյունքները, որովհետեւ պետք է կույր լինել չտեսնելու համար, որ այդ հանրային վստահությունը դատական իշխանության նկատմամբ պարզապես չկա։ Եվ դա խորը մտորումների տեղիք է տալիս, որովհետև հանրային վստահության բացակայություն տվյալ դեպքում նշանակում է մարդկանց մոտ արդարության զգացողության բացակայություն։ Իսկ արդարության զգացողությունը շատ կարևոր է երկրի պաշտպանունակության եւ անվտանգության համար, կարծես թե հիմա իմ ասացի մեջ տրամաբանությունը դուք ուղղակի կապը չեք տեսնում, բայց ես շատ հակիրճ ներկայացնեմ։ Ուրեմն ինչպես ասում էր սովետաֆինական, ռուս-ֆիննական 1939-40 թվերի պատերազմի այդ ժամանակ Ֆինլանդիայի գլխավոր գերագույն հրամանատար Կարլ Գուստավ Մաներհայմը, ուրեմն նա ասում էր, որ մինչև պաշտպանական նպատակներով ահռելի գումարներ ծախսելը անհրաժեշտ է մարդկանց համար այնպիսի կենսամակարդակ ապահովել, որը նրանք կցանկանան պաշտպանել։ Եվ իմիջիայլոց նրա այդ առաջ քաշած թեզը իրեն ցույց տվեց ռուս-ֆիննական առաջին պատերազմի ժամանակ, երբ որ ֆիննական զինվորները ատամներով կարելի ասել հերոսաբար պաշտպանեցին, Ֆինլանդիան այդ պատերազմում։ Եվ ինչու է սա կարևոր, որովհետև եթե արդարության զգացումը չկա, մարդը չի ցանկանում զենք վերցնել եւ կռվել այդ երկրի համար։ Երբ որ ես փաստաբան էի, անվճար ներկայացնում էինք Սպա Մախմուդյանի գործը, որը սահմանում մեր հարավային սահմաններից մեկում կանգնած մի սպա է, որի ուրեմն պապու թաղման նպաստը պետությունը հրաժարվում էր վճարել։ Ինչ-ինչ թղթեր ասում էր պակաս են, բան ապացուցի, որ պապդ մահացել է եւ այլն եւ այլն։ Եվ ես միշտ մտածում եմ, այս սպայի հոգեվիճակը ինչպեսին պիտի լինի, ինչպես նա պիտի կանգնի պաշտպանի մեր սահմանները, իմանալով, որ թիկունքում տարբեր բյուրոկրատական քաշքշուկների պատճառով եւ դատական այդ երկար վեճերի պատճառով իր այդ 200,000 դրամը պապու թաղման նպաստը չեն տալի։ Եվ այսպիսի դեպքերը շատ են։ Եվ սա մտորելու տեղիք է տալիս, որովհետեւ իմիջիայլոց հիմա աշխարհը շատ ավելի շարժուն է դարձել եւ մարդիկ այդ հանրային վստահության ցածր մակարդակի պատճառով շատ արագ կարող են Հայաստանից հեռանալ։ Այնինչ երբ որ մենք մարդկանց ներշնչում ենք, ասում ենք, որ ձեր կյանքի իմաստը ուրեմն հարուստ եւ լավ ապրելն է, նրանք ասում են ուրեմն Ամերիկայում ես կարամ շատ արագ հարուստ ու լավ ապրեմ ու միանգամից տունը վաճառում են, ընտանիքով տեղափոխվում են ԱՄՆ։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է արժեքային համակարգի վրա աշխատենք, որ այդ հարուստ ու չաղ ու բախտավոր ապրելու մեջ չի կյանքի իմաստը, այլ հայրենիքին ծառայելու մեջ է, այնպիսի մթնոլորտ ձևավորելու, որովհետեւ դու քո բնորանում որպես հայ ապրես։ Եվ եթե այդ արժեքը կրի թե հայցվորը, թե պատասխանողը, թե մեղադրյալը, թե դատախազը, թե դատավորը, մենք այդ ժամանակ այդ հանրային վստահությունը կսկսենք ձեռք բերել, դրա մասն է խոսքը։ Սկզբում վեթինք, հիմա բարեվարկություն, այս ինստիտուտի անվան հետ անունը ժամանակի ընթացքում շատ արագ փոխվեց, հիմա կառավարությունն արդեն պատրաստել է եւ ներդնում է բարեվարկության ինստիտուտը, որը պետք է դատավորների զտման
մեխանիզմ հանդիսանա, արդյոք անվան վերաձևակերպմամբ նաև փոխվեց համակարգի էությունը, թե բարեվարկությունն ի վերջո տարբեր նույն արդյունքները ինչ վեթինգներ։ Դա ցույց կտա ժամանակը, բայց իրականում այդ բոլորը կարևոր է մի բանի համար, որպեսզի ավելի արդյունավետ կառավարվեն մեր հանրային ռեսուրսները, որովհետև երբ որ դատական համակարգը աշխիշխանությունը արդյունավետ չի աշխատում, մեր բոլոր հարկատուները, մեր քաղաքացիները, մեր գործատուները կորցնում են։ Նրանք կորցնում են սոցիալական նպաստների տեսքով, նրանք կորցնում են այն ճանապարհների տեսքով, որը չի կառուցվում, նրանք կորցնում են այն կյանքերի տեսքով մեր երեխաների, որ ասենք նորագույն պաշտպանական միջոցների չներդրման պատճառով տեղի են ունենում դժբախտաբար, որտեղ այդ գումարները, փողը աշխատվում է եւ հոսում է այնտեղ, որտեղ որ այդ դատական իշխանությունը լավ աշխատում։ Լավ աշխատելու համար հարկավոր է, որպեսզի դատական իշխանությունում աշխատեն, ինչպես նշեցինք, բարևարք, այսինքն ազնիվ մարդիկ, որոնց միտքը, հոգին եւ ձգտումները միտված են միմիայն ծառայելու ժողովրդին եւ արդարադատություն իրականացնելու, հասկանալի, ընկալելի, պարզ արդարադատություն առանց բարդ ստորադասական նախադասությունների եւ իրականում հակառակը մեր քաղաքացիները շատ բան կարող են շահել, եթե այդ ուրեմն վեթինգի կամ բարեվարկության կամ ինչ ուզում եք անվանեք, անվանումը իրականում կարևոր չի, այդ գործընթացները արդյունավետ ձևով սկսեն իրականանալ, որովհետև ես կարծում եմ մենք ուշացնում ենք։ Մենք ասեցինք վեթինգ չարեցինք, ասեցինք կադրեր չկան երևի եւ այլն, որ չնայած ես կարծում եմ արհեստական օրակարգեր։ Հիմա բարեվարկություն, որը դեռ երկար պիտի ստուգվի, տեսնենք հիմա ինչ է լինելու, բայց այս ամենը մի նպատակ ունի։ Ինչպես մեր քաղաքացիների կյանքը դարձնել բարեկեցիկ, ես այս շաբաթ կիրակի մեկնել էի ուրեմն Վարդենիսի լեռները եւ այդ վերջի սահմանամերձ գյուղերում տեսնում էի այդ ճանապարհները կարծես ռմբահարված լինեին եւ մարդիկ ասում էին, որ եթե այս ասֆալտապատման այս տրենդը, այս միտումը ասֆալտապատման հասնի նաեւ իրենց գյուղերը, ապա իրենք կկարողանան եւ туриզմը զարգացնել եւ անասնապահությունը, այսինքն գյուղմթերքը կկարողանան իրենց բերել քաղաք եւ այլն իրացնել եւ իրականում մենք կարող ենք այսպիսի բան, իսկ այդ ճանապարհաշինությունը, այն որ մեր սահմանամերձ գյուղերը կսկսեն շնչել եւ ապրել ավելի լավ կյանքով, սա նույնպես պաշտպանական շատ կարեւոր իմաստ ունի, այսինքն այստեղից մենք պետք է բխեցնենք, որ դատական իշխանության կայացումը պետականության կարևորագույն պայմաններից մեկն է, այսինքն դա կա դատական իշխանություն, ունենք պետություն, չկա, չունենք պետություն եւ իրականում այո, մենք ուշացնում ենք, մենք կարող էինք անել թե այդ համատարած վեթինգը կգնայինք ինչ որ սխալների ճանապարհով, հետո կշտկեինք ընթացքում, կբերեինք նոր կադրեր եւ այլն, բայց մենք ավելի շատ ասում ենք, բայց պետք է սկսել անել, գուցե նաեւ որոշ սխալներ թույլ կտանք, բայց եթե մեր նպատակները ազնիվ են, մաքուր են, մեր մղումները, որում ես չեմ կասկածում, որ մենք ուզում ենք իրականում ունենալ արդար եւ արդյունավետ դատարան, ուրեմն պետք է այդ սկսել գործել։ Իսկ ուշացումը ինչով է պայմանավորված, ձեր ասած կադրերի պակասով, թե գիտեք, համակարգը չի ցանկանում գնալ այդ փոփոխությունների։ Իրականում այս մեր հետխորհրդային իրականությունը 30 տարվա ստիպեց այդ կադրերի սովը ապրել։ Այսօր ինչպես տեսնում եք, ամենուր համատարած կադրերի սով է եւ մենք իրականում շատ քիչ ռեսուրս ունենք բայց ունենք այդ ռեսուրսը, մենք ունենք լավ ռեսուրս թե Սփյուռքում, ավանդական Սփյուռքում, թե նոր Սփյուռքում, այսինքն այն մարդկանց երեխաները, ովքեր 90-ականներին հեռացան Հայաստանից, եւ նաեւ Հայաստանի ներսում շատ քիչ են այդ կադրերը եւ իրականում պարզապես գիտեք, կարծում եմ չկա այն համակարգը եւ մեխանիզմը, որը ի հայտ բերի լավագույն կադրերին, առաջինը ճիշտ կադրերին, երկրորդը կարողանա ուրեմն նրանց գրավել, բերել դեպի պետական կառավարման եւ պետական համակարգ, պետական մարմիններ, որովհետեւ նրանք կարողանան իրենց գիտելիքներն ու փորձը ներդնել նույն դատական իշխանության կայացման գործում եւ կան շատ ծրագրեր, որոնք կարելի է կատարածել, բայց դրա համար պետք են ուրեմն լծակներ եւ պետք են ուրեմն մոտեցումներ, որովհետեւ դրանք
հնարավոր լինի իրականություն դարձնել։ Պարոն Հովհաննիսյան, մեջբերում ունեմ, Սահմանադրական դատարանը էապես շեղվել է Սահմանադրության գերակայության ապահովման իր առաքելությունից, մեջբերումը արված էր ամիսներ առաջ դատավոր Արայիկ Մելքոմյանին առնչվող գործի վերաբերյալ ձեր հատուկ կարծիքից այդ փաստաթղթի հիմքով Բարձրագույն դատական խորհուրդը վարույթ հարուցեց, հետո դիմեցին Սահմանադրական դատարան, որ իրավական խնդիրը լուծի, հետաքրքիր է իմանալ, թե այս գործընթացը հիմա որ փորում է։ Ինչպես ես կանխագուշակել եմ, այս գործընթացը կանգ է առել Սահմանադրական դատարանում, դեռ չի քննվում, որովհետև հիմա քվորում է չկա այս բանը, որտեղ արձակուրդի մեջ են։ Քվորում էլ չկա, որովհետեւ քննեն, եւ այստեղ հարցը ոչ թե իմ մասնավոր խնդիրն է, այլ խնդիրը կրկին համակարգային է եւ մեր պետության հետ կապված խնդիր է այնքանով, որքանով մենք չենք ունենա երբեք արդար եւ անկախ դատարաններ, եթե մեր դատական իշխանությունը չհանդուրժեն այլակարծությունը, չհանդուրժեն ազատ խոսքի իրավունքը։ Ես կարծեմ, որ մեր նախկին, ուրեմն դատական իշխանության նախկին ղեկավարները այդքան էլ ճիշտ չեն մեկնաբանել դատավորների կողմից չեզոքության եւ զսպվածության եւ քաղաքական չեզոքության դրսեւորելու այդ պահանջները եւ ուրեմն տոտալ լռության ուրեմն մի կնիք են դրել բոլոր դատավորների վրա, դա սխալ է, դատավորները պետք է ունենան քաղաքացիական ակտիվություն, քաղաքացիական համարձակություն եւ մեր երկրի հետ կապված կարևորագույն հարցերում կլինի իրավունքի գերակայության հարց, կլինի ընդհանրապես մարդու իրավունքներ, հիմնարար դրանց պաշտպանություն, կլինի բնապաշտպանական խնդիրներ, կլինի օրինակ մեր տարածաշրջանում անհանգստացնող այլ խնդիրներ կամ կլինի մեր Արցախի ինքնորոշման իրավունքը, դատավորները պետք է իրավունք ունենան եւ պարտավոր են, հատկապես երբ որ խոսքը գնում է դատական իշխանության անկախության եւ արդյունավետ աշխատանքի մասին, ապա նրանք պարտավոր են բարձրաձայնել իրենց ձայնը եւ պետք է ապահովենք այդ այլակարծությունը։ Ես իմ օրինակով փորձում եմ այդ ճանապարհը հարթել, թեև դա իհարկե ինձ բավականին որպես մի մասնավոր անձի անհարմարություններ է կյանքում պատճառելու, բայց ես այդ ամենը գիտակցելով դա արել եմ, որպեսզի նպաստեմ այդ այլակարծության եւ բազմակարծության տարածմանը, խոսքի ազատության ուրեմն արմատավորմանը։ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Բարձրագույն դատական խորհրդի անդամ Հայկ Հովհաննիսյանն էր, շնորհակալություն մեզ հետևելու համար, առողջ եղեք։